Բարի ժողովուրդ ջան, բարի ձեզ։ Լավ եք։ Բարով վարչապետ։ Լավ ա ձեր տրամադրությունը։ Շատ լավ ենք, շատ լավ։ Հա, 16 լավ է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, ոնց ա տրամադրությունները։ Երեխեք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր, լավ ես։ Ուրախ եմ շատ։ Բարև վարչապետ ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Նա երեխեքին թող բան բերեն, էլի։ Սպասելի հանդիպում, հազար էս քան կլենք։ Հա, ոչինչ։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Բուկլետ, քարտեզ, քարտեզ։ Երեխեք կան, երեխեք հլե եկեք։ Երեխեք հլե եկեք։ Սպասեք երեխեքին ճանապարհենք, քարտեզ։ Որ խնդրեմ մի հատ քարտեզ կտաք։ Հələ երեխեք։ Էս պայ։ Պարոն վարչապետ, Բարև։ Լավ եք, եղբայր։ Ամբողջ Կարպի օհանավը, բոլորը ձեր հետ են, պարոն վարչապետ։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Քարտեզ։ Որ 100% հավաք։ Դու քարտեզը դու բաժանի, բանը, բուկլետները։ Ո՞վ ա քարտեզ ուզում, ժողովուրդ։ Պարոն Փաշինյան, Հա, Լևոն ջան։ Քարտեզ։ Տվեք։ Լավ ես, եղբայր։ Օհանավան Կարպի ձեր հետ է, պարոն վարչապետ։ Ամսի 28-ին կգաք բան։ Կգաք զորահանդեսը նայելու։ Մի հատ թխված տուր, երեխեն։ Երեխուն թխված։ Տուր, եղբայր։ Հա։ Էլում քարտեզ, էլում քարտեզ։ Էլում քարտեզ։ Էլում քարտեզ։ Բարև ձեզ։ Էլում քարտեզ։ Երեխեքին մի հատ մի րոպե։ Մի րոպե։ Էս քեզ բա մենակ էր ինքը։ Չէ, մենակ էր։ Քարտեզ էր քեզ։ Հա, տալիս եմ բոլորին։ Ասե։ Մի երկու հատ եմ գրել, 1, 2, 4 թոռ ունեմ, հա։ Աստված պահի։ Սպասես։ Հիշում ես, չէ՞, սա Մարոշն ես տվել։ Հիշում եմ, ոչ չեմ հիշում։ Պարոն վարչապետ ջան, սա Օհանավանու Կարպին ձեզ ընտրում, ձեր հետ է, երրորդ ընտրությունն է ձեզ ընտրում։ Հիմա տաղրացին այս չի կազմակերպում Կարպի Օհանավան։ Գիտեք ինչ, որովհետև եկել ենք, ասենք, այս ընթացքում քանի անգամ եմ եկել Օհանավան, եկանք Կարպիում մանկապարտեզ բացեցինք, բան, մի քիչ ուրիշ գյուղեր էլ մտնենք, որ Մեր գյուղն է տաղրացին եկեք, սա յոթը ձեր կողմից է, Եկել ենք, եկել ենք, էլի, ուղղակի որ ուրիշ գյուղեր էլ մտնենք։ Ասեք, Յոթ համայնքի կողմից։ Մեր խնձորագործներս, մեր մշակողներս, ունենք պրոբլեմ էս կարկտի հետ կապված։ Ժողովուրդ, գիտենք, այդ կարկուտի հետ կապված խնդիրը մտածում ենք ոնց պետք է լուծենք։ Այն օդայինները էֆեկտիվ չեն ոչ մի կերպ, գիտականորեն ապացուցվում է։ Հələ ընդհակառակը դրանք որ բան են անում, ամպը մաքսիմում մղում են կողքի գյուղը, բայց դու չես հիմա մի օր մենք կմղենք, այսինքն մի օր ուշից Օհանավան, Օհանավանից ուշի, էլի։ Այն հրթիռայիններն էլ մտածում ենք ամենաճիշտ ճանապարհը ապավագրությունով հարցը լուծել։ Իրոք շատ վատ վիճակի մեջ ենք հայտնվում ընթացքում։ Մտածում ենք, եղբայր, մեր 100 տոննա միրգ եմ աճեցնում իմ քաղաքացի, գյուղացի համար, իմ ընտանիքի համար, իմ հայրենիքի համար, բայց իրոքում գալիս է մի հատ կարկուտ ու վերջ, դառնում է զրոյական։ Մտածում ենք ինչ անենք, որովհետև հրթիռներն էլ գիտեք, օդային, քանի որ բանի զոնա է։ Խնդրում եմ ուղղակի։ Անպայման կմտածեմ։ 30,000 բնակչի անունից զանգահարել են, Անպայման, անպայման խնդրում եմ, պարոն վարչապետ, Լսում եմ, հարցը տակել է։ Էտա երեկ դե հանդիպեցինք, ամսի 16-ին ասել են, որ էլի Երևանում են կլնելու ներկայացուցիչները։ 4 երեխա ունեմ, 70 տարեկան մայր։ Ինչքան ժամանակ ա որ զրկված ես։ 3 տարուց ավելի։ 3 տարուց ավել։ Հիմա լուծում ենք խնդրում, լուծում ենք։ Աջան։ Քարտեզ խնդրում եմ, քարտեզ։ Հարց ունեմ, կարելի Երեկ եղբայր չեք տեսել, որ եկել էին ներկայացուցիչները ուղիղ եթերում։ Հա, եկել էին, խումբ կա, չէ, դե խումբ ուներ։ Եկել էին, պայմանավորվեցինք, որ ամս 16-ին Երևանում հանդիպելու ենք։ Ես այդ նախարարության առաջ խնդիր եմ դրել, տենանք ինչ տարբերակներ կա, ինչ լուծում կարանք գտնենք։ Պարոն Փաշինյանն Կարելի է ցավոտ մի քանի հատ թորներիս երեխեքին տվեք։ Հարց ունեմ, կարելի է։ Համեցեք։ Բարի երթ, բարի երթ։ Երեխուն թխվածք է։ 2 տարի է դիմում եմ գրել էլ ցանցին, լարերը ծառների մեջով երթում է, հեսա բերքհավաքի ժամանակ է։ Կոպիտ ասած ոչ մեկը բանի տեղ չի դնում, ցավոտ Մի հատ կոորդինատը վերցրու, պարոն Պետրոսյանին փոխանցենք, էլի բարձրավոր տա թե սովորական։ Սովորական է, բայց ծառերի մեջով երթում է հոսանքը, ոչ մեկը բանի տեղ Հեսա կասենք, պարոն Պետրոսյանին կասենք։ Օրինական է։ Որ լրիվ օրինական, ես 20 տարի ապրում եմ, շնորհակալություն։ Հա ջան։ Բարև հայր ջան։ Լավ եք։ Էլում, էլում, էլում։ Դե գնացինք ժողովուրդ ջան։ Բարև եղբայր։ Լավ եք։ Լավ է, լավ է։ Երեխուն մի հատ թխվածք։ Մարկ, էլի պարոն Փաշինյանին նայ, մեռնել չես։ Դու գիտես սրտի կան է։ Մարկ, էլի նայ, Մարկ։ Ապրեք շատ։ Պարոն Փաշինյան ջան, ես էլ Օհանավանի համայնքի ժողովրդի մեր անունից շնորհակալություն ենք հայտնում։ Մեր գյուղի դպրոցը ճանապարհը չէ, չի սարքվել, դեռ կսարքվի, ցավը տանեմ։ Շնորհակալություն ենք հայտնում մեր երազանքի դպրոցը կառուցելու համար, մեր ճանապարհները վերանորոգելու համար։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, գնացինք, կհանդիպենք։ Օրվա վեր։ Վարչապետ, Նիկոլ, վարչապետ։ Ժողովուրդ, դե օրվա վերջ։ 7-ից կես աշտարակում հանդիպում ունենք, հույս ունենք բոլորդ կտաք։ Հաջողություն ձեզ, պարոն Փաշինյան ջան։ Մի հատ նոր գնացեք։ Պապին ջան, մատ ինձ էլ նկարել, վարչապետ է։ Բայց ես էլ եմ ուզում նկարվել, պարոն վարչապետ։ Որ սկսեցինք ուշանում ենք, ուշանանք արդեն լավ ենք, այս քարտեզը ձեզ։ Շնորհակալ ենք ժողովուրդ ջան, լավ եղեք։ Ուշի Օհանավան խաչմերուկում չնախատեսված հանդիպում։ Սիրում եմ բոլորիդ։